Արդյոք կա իմ երկրորդ կեսը, թե ոչ։ Արժե փնտրել նրան, թե ոչ։ Ես կգտնեմ նրան, նա ինձ երևաց, թե ոչ։ Արդյոք կա իսկական սեր, թե ոչ։ Ես նրան երբև է կանգիտեմ, թե ոչ։ Արդյոք ես ունակ եմ սիրել, թե ոչ։ Արդյոք ես արժանի եմ այցի, թե ոչ։ Սերանը պատ է, թե ոչ։ Քամին է մարդուն բերում, որ ուզեր, թե ոչ։ Մենք ավազից ենք ծնվել, թե ոչ։ Ընդհատակ կանցնի եզակի անապատը, ոչ։ Հուշը ներկաբար դրվում է անապատը, թե ոչ։ Ժամացույցի ավազը շուտով կվերջանավ, ոչ։ Տեսակ ես, այո, տեսա, կա իմ երկրորդ կեսը, այո, կա։